Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ 2018 թվականի մայիսի 28-ին եթեր հեռարձակվեց կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի «Հազարանոցի գինը» վերտառությամբ թողարկումը, որտեղ Ռիմա Թալանչյանը պատմում էր, որ հարևանուհին դանակի հարվածներ է հասցրել իր որդուն, Արմենին։ Հաղորդումից շուրջ 1 տարի անց Քրիստինե Տատարագուլոն դեռ չի մոռացել իր տված հազարանոցը։ Իմ փողը կերավ 1000 դրամը։ Կերավ Անուշ լինի։ Նա այսօր ներկայանում է իր պահանջներով։ Ավելի սուտ է, մենակ երեխուս եմ ուզում։ Քրիստինեի նոր ցանկությունների, պահանջների և ներկայիս խնդիրների մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հաճույքի գինը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Քրիստինեն 40 տարեկան է, ունի 14 տարեկան աղջիկ, ով խնամքի կենտրոնում է։ Պետությունից նա հետ է պահանջում երեխային, եկեք լսենք Քրիստինե Տատարագուլոյին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Վերջին անգամ երբ եք տեսել Քրիստինե ձեր երեխային։ Ամսի 8-ին։ Այս ամսի։ Այո։ Որքան հաճախ եք գնում այցի։ Երբ որ ազատության մեջ եմ հասցնում լինում։ Իսկ ինչի պատճառով է, որ զրկված եք լինում այդ նույն ազատությունից։ Պոռնի հարևանների պատճառով։ Լավ, այդ բնորոշումը տալիս եք, որովհետև դուք բավական վատ հարաբեր։ Համը պոռնիկը գրական բառ է, խի՞ ասենց արին։ Ոթուր սաղ սուրբեն, ես էլ փչացածն էի, պոռնիկ ասեցի։ Չէ՞։ Սուրբ են դարել հայերը։ Ես հասկանում եմ ձեր վրդոմունքը, գուցե եւ տեղին գուցե։ Ես երեխուս եմ ուզում տենամ։ Դուք երեխայի հետ շփվելու իրավունք ունեք, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե։ Շատ լավ։ Բայց ձեզ որևէ մեկը երեխային չի վերադարձնում, որովհետև ես կարամ գողանամ իմ երեխունը, չեմ սպասի, որ մեկը վերադարձնի, բայց ուզում եմ ամեն ինչ օրինական լինի ու մի քիչ մարդկային լինի։ Ինչ դա ձեզ խանգարում։ Փող չունեմ, որ գնամ գավառի մանկատուն, տենամ, թող իմ երեխուն բերեն այդտեղ որոշ հիմնարկ, գիշերօթի կամ կազմակերպություն, ես իմ երեխուն շփվեմ, հրաշ ջան։ Լավ։ Երեխան գտնում է համապատասխան վայրում գավառի մանկատանը, մենք հատուկ երեխայի անունը չենք նշում, որովհետև նա անչափահաս է, կարող է խնդիրներ ունենալ։ Ես ձեզ էլ կխնդրեմ, այնուամենայնիվ ձեր երեխայի շահերից մեկը Մելինե է, իմ երեխու անունը Տատարագուլը Մելինե, ոնց իքն այնտեղ խայտարակ անում, նա չէ թող ինքը խայտարակ լինի։ Կներեք, այսինքն դուք երեխային եք մեղադրում։ Բոլորին եմ մեղադրում։ Երեխան ի՞նչ մեղք ունի 14 տարեկան։ Խայտարակ արեց հրաշ ջան, Ռիմայի ծոցը մտավ, հելավ գնաց Քյավառ։ Ինձ տարանցին հոգի բուժարան, եկել են տունս թալանած։ Ռիման դա նույն տիկին Ռիման է, ում տղային դու։ Տիկին Ռիմա չի, Ռիմայա։ Հենց Ռիմա։ Ձեզ համար Ռիմա, իմ համար տիկին Ռիմա է։ Տիկին Ռիմայի մասին է Թալանչյան խոսքը, ում դուք դա ում որդուն դանակահարել էիք 1000 դրամի պատճառով, ճիշտ է։ Ու լավ եմ արել, այո։ Եկեք վերհիշենք այդ պատմությունը, ինչ է եղել հարակացարանային։ Թող չէ խփեր չդանակահարեի։ Քեզ էլ խփեն, դու էլ կդանակարես։ Եկեք պատմությունը լսենք, հետո ձեր մեկնաբանությունները։ Ասեց, ով դուխով կա, ես հելա, ես հելա, բանը, ես հելա պրծա, ու այսին ես չէ իմանում, որ բանը տենց էլի, տենց ձերը դանակն, ես հելա, ու այսինց, բանը, սենց դանակով մեկը ըստը, մեկը ըստը, դանակով խփեց։ Հեսա, դանակի տեղերն էլ, ես մեկը ըստը, մեկը ըստը, մեկն էլ ըստը։ Քե ինձ արդեն որ խփեց, ես էլ իան, ես բրդեցի ու բանը, կացավ խփել եմ, ուսյա։ Հեսա, ես չստի բանը, մայրիկս էլ բանը, տենց վրազ բանը, չուստ տվեկալեց ու գցեց։ Մայիս ամսին է 2018-ի դեպքը տեղի ունեցել, իսկ ավելի կոնկրետ մայիսի 12-ին, ճիշտ է։ Նախապատմություն ունի սա, որ դուք ասում եք լավ եք արել, որ խփել եք։ Ես հիվանդ աղջիկ եմ, թող չջղայնացնեն, չստանան, հիմա կարող եի իշնում շենքը բաժարտամ։ Նկատում դատաբժշկական փորձակրություն նշանակվել է քննության։ Այո, ասում են դուք առողջ եք, որ թոշակ չտան։ Հիմա դուք ձեզ առողջ եք համարում։ Իրանք են ինձ առողջ համարում, կամ ամիսյան 6 օրով նստել, ասում են առողջա պիտի դատվի։ Դու քանի անգամ եք հոգեբուժարանում եղել։
Ասա քանի օր ես տանը եղել հրաշ ջան։ Քանի օր եք տանը եղել։ Երևի ամբողջ ես մի տարվա մեջ 10-15 օր։ Քրիստինա, իսկ հիվանդության անունը ի՞նչ է, ի՞նչ են ախտորոշել քեզ։ Դեռ չեն կա, ամսի 14-ին են կամիսյա նշանակե, չեն ուզում թոշակ տայ, ասացի ես հիվանդ եմ, վատառող չեմ, ես չեմ կարող ապրեմ, երեխեն մանկատունն է, բժիշկ ջան, բժիշկներն ենք կոպիտ մարդ է։ Քրիստինա ջան, կամիսյան նշանակում են, որպեսի երևի թե ճանաչեն անգործունակությունն ու կամ գործունակ լինելը։ Չէ, կներեք որ ընդհատում, տենան ես հոգեկան խնդիրներ ունեմ, թե չէ, նոր թոշակավոր եմ։ Հոգեկան խնդիրներ ունես, դա մի անշանակ է, հիվանդության անունը։ Ես հոգեկան հիվանդ չեմ, իրանք են հոգեկան հիվանդը։ Այս դրա մասին էր խոսքը, դատաբժշկական փորձակցություն ասելով, ես նկատի ունեի հոգեկան առողջության ստուգման հետ կապված, փաստորեն քաղաքացին ըստ էության ընդունում է, որ ինքը վատառող չէ, բայց ոչ թե հոգեկան առումով, այլ ըստ էության ֆիզիոլոգիական ինչ-որ խնդիրների առումով։ Իսկ ո՞րն են այդ առողջության խնդիրները ֆիզիոլոգիական, որ դուք ասում եք։ Բոլոր նմանատիպ հոգեկան խնդիրներ ունեցող անձին հակված են մերժելու իրենց հոգեկան հիվանդությունը, դա միանշանակ հոգեկան հոգեկան քես ինձ հունից անում։ Եթե կարելի է այնուամենայնիվ եկեք կոռեկտության սահմաններում լինեք։ Քրիստինա ջան, տեսեք, եթե հոգեկանը թող չդատեն, լավ, հոգեկանը համաձայն է, որ ես չեմ դատվելու։ Դու կլսես ջան, դատվածության հարցերը այլ են, չեն դատում այն դեպքում, երբ դեղերը խմում են, բուժվում են։ Եկեք սկսենք նրանից։ Իրականում ճիշտ հարց է բարձրացնում կինը, եթե նա ունի հոգեկան խնդիրներ, ապա ինչու ունի դատվածություն եւ ոչ թե Պարոն Մուրադյան, այս դեպքում է նշանակում դատա հոգեկան բանական դատա հոգեբուժական փորձակնություն, որպեսի հասկանալ մեղսունակ է թե անմեղսունակ է անձը, այսինքն հոգեկան ինչ հիվանդություն է եւ ինչ ընթացքում է, բայց եթե ինքը պարկել է հոգեբուժարանը, որպեսի պարզ լինի մեզ բոլորիս, Քրիստե կբացատրեք ինչի համար է ձեր այդ դատվածությունը, պատճառը ո՞րն է։ Ո՞ր մեկը։ Եկեք հերթականությամբ թվարկենք։ Հերթականությամբ ես երեխա չունեի այդ ժամանակ, մերին էլ ծնված չէր։ Իմ դաժան կյանքից ուզում եմ ինձ մոստից շփրտեի։ Գնացը կանգնել եմ Կեմյան կամուրջը, 10 րոպե նայել եմ, ոչ մեկ շանտեղ չի դնում, գոնե իշնի ասի, Ազիզ ջան, ի՞նչ ես անում կամուրջի վրա գիշերվա հազարի։ Այսինքն դուք դա կանգնում եք, որպեսզի ձեզ կանգնեն։ Ահա։ Չէ, կանգնեին ձեզ, համոզեին, որ չանեք դա։ Չէ, Ազիզ ջան։ Բա։ Ավարտեմ, հա։ Խնդրեմ, իհարկե։ Էլ չես ընդհատի, չէ։ Չէ, գուցե եւ ընդհատեմ։ Շատ բարի ես։ Հա, կանգնեցի, տեսա ավտոները ասես գնում գալիս են, շանտեղ դնող չկա, մի հատ ձայն լսեցի, որ ապրողները ինձանից լյաբը չեն։ Հետ է կա, մի հատ ընկեր ունեմ, իր հետ կիսվում եմ, ասացի ես ուզում եմ մոստից ինձ գցեի, բա։ Վախես ուզում գցեց, ասի դե դեղ եմ անում, եկի կազինո եմ խաղում։ Դե իմ հետ անցյալում, իրականում, հա, հրաշք ջան։ Ինչ դեղ եք անում։ Ինչ է դա։ Դեղ, հրաշք ջան։ Դա նարկոտիկ է, նարկոտիկ չի, ռակով հիվանդի դեղը։ Դա նարկոտիկ դեղա, որը ներարկում են խիստ ծանր հիվանդներին վերջին ստադիայի ժամանակ, որպեսզի լուրջ ցավազրկում կատարվի։ Եվ եթե խնդիրներ չունես, դա հաճույք է։ Թույլ կտաս ես քեզ մի հատ ընդհատեմ։ Իհարկե։ Ես Քրիստինային վաղուց եմ ճանաչում, աշխատանքի բերումով հանդիպել ենք մոտավորապես 4-5 տարի առաջ, չեմ հիշում, 2015-ներ թե 14-ներ։ Իրականում ինքը իրոք շատ դաժան կյանք ունեցել։ Մի բան ա մնացել հիշողությանս մեծ ցայթում, որ այն պահից Քրիստինան անդադար լացեր լինում, որ երեխային պետք է հետ բերի։ Կարծեմ երեխան այն ժամանակ 9 տարեկան էր, հիմա 14։ Այն ժամանակ երեխան եղել է 5 տարեկան։ 5 տարեկան, այո, 5 տարեկան է հիմա անցել։ Հիմա 9 տարեկանը դուք անդադար լաց եք լինում, ասում եք երեխա սնդեղ է, դրոպեին։ Ես ամեն օրը լացում եմ, ամեն օր։ Այդ դրոպեին էլ ասում եք, որ ունեք ինչ-որ բաներ արա, ձեր կենսագրությունը շատ ծանր էր, հասկանալի պատճառներով չեմ ասում, որտեղ ենք հանդիպե, ինչ պայմաններում, գուցե դա չի կարելի այդ գաղտնիքա եւ ասել։ Բայց գոնե հիմա, որ աղջիկը արդեն մեծացել է, Քրիստինա ջան, դուք պետքա հոգեկան կապ ստեղծեք։ Այս ագրեսիան, որ իմ երեխեն, ես ուզում եմ հոգեկան կապ ստեղծեմ, եթե ես հայտնեմ կիսաբացում, հրաշ ջան։ Լույս հայտնվել եմ, որ ասեք, ինչ կապ ստեղծենք, հոգեկան, հա։ Երեխան ձեր հետ։ Ուզում եմ ձեզ մի հարց տալ։ Ձեզ ինչ որ մեկը երբևէ բացատրել է, թե ինչպիսի գործողություններ դու պետք է անեք, ինչպես պետք է փոխեք ձեր կյանքը, որպեսզի կարողանաք երեխայի հետ շփվել, որպեսզի պետությունը, ով հիմա պարտավոր է, չէ, ինչ որ մեկը ձեզ այդպեսի աշխատանք տալու է, մենակ որ քեզի փրթի մերի, մենակ ինձ հետ կան են բացատրում։ Ո՞վ է ձեզ նման։ Ալեքսանյանը, իմ բժիշկը։ Ասում եմ, ընկեր Ալեքսանյան, դեղեր ես դուր խմեմ, ուզում եմ ինձ փրթեմ, արուն եմ ուզում տենամ։ Ասում եմ, փրթեի, խես եկեի մոտ։ Ասում եմ, եկել եմ դեղեր ես տաս, Ալեքսանյան, քեզի աշխատանքից հանեմ, ասում եմ, ռադդ քաշի բժշկիտ փոխի։ Միջի դեղս վեկալել եմ, հոգիս բերանս ա եկել։
Լավ, եկեք վերադառնանք դատվածությունների խոսակցությանը, եթե կարելի է, դրանք քանիսն են եղել։ Հա, դուք ի՞նչ խոսակցել, հետաքրքիր։ Իրեկա դատվածություն է եղել։ Ինքնասպան է ուզում լինել, այդ տղուն պատմում է, դուք դատացեք ճիշտ է։ Ինքը ասաց՝ մի հատ երեխա ունեցի, կյանքը կփոխվի։ Այս երեխան ունեցա, կյանքս լրիվ 105 աստիճա շուռ եկա, վրաժ ջան։ Ինքը մանկատուն է, ես քրեակատարողական հիմնարկ, ինքը մանկատուն է, ես հոգեբուժարան, ասաց ապրումների մեջ։ Ես գիտես ով եմ եղել, հրաշ ջան։ Ես իմ աղբել տաքսի մեքենայով եմ տարեթապը, տաքսի եւ որ ես գալիս եմ Վարդաշեն, այս բոմժերը, Ռիմայա, Նեկտարա, ֆլանա, ֆստանա, տաքսին չգիտեին ինչա։ Ինչ եք աշխատել, որպես ով եք եղել։ Մատուցող եմ աշխատել, հրաշ ջան։ Եվ բավական գումար եք աշխատել, իհարկե։ Հիմա մեր եթերում փոքրիկ դաթար, որից հետո մենք վերադառնում ենք։ Կարասունամյա Քրիստինեն ընդունում է, եթե նա ունի հոգեկան խնդիրներ, ապա ինչու է դատապարտված։ Եվ այսօր նա պահանջում է պետությունից իր 14 տարեկան աղջկան, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար։ Քրիստինե, մեր նկարահանումների ժամանակ ձեր տանը նկարագիրը, իրավիճակը մոտավորապես այսպիսին էր։ Օղի գարեջուր, դրանք ոնց որ անպակաս են ձեր կենցաղից։ Այս պայմաններում եք ուզում երեխային բերել։ Դու չես խմում։ Իմ մասին չի խոսքը։ Ո՞վ չի խմում որ։ Որևէ մի վարկյան։ Քրիստինե, ձեզ չեն հրավիրել։ Ասում եմ, ո՞վ չի խմում։ Ո՞վ չի խմում, դա էական չի։ Լավ եմ արել խմելեմ։ Շատ լավ եք արել, դա ձեր ընտրությունն է։ Խնդիրը այն է։ Այս գնով խմում է, երեխա չի կարա ապրի։ Կան որոշակի պայմաններ, որոնք պետք է հավատացան։ Պայմանները ամենուր չեմ խմում, մեկ, առաջինը ես չէի խմում, իրանք էին ուզում խմեին, երկու։ Իրենք ովքեր էին։ Որտեղ որ աշխատել եմ, այդտեղի տաքսու վարորդներ։ Ինձ տուն բերեց, ասաց մի շիշ օղի վեկալը, մի բաժակ խմեմ, ընկերոս եմ սպասում։ Ես ասեմ, որ ընդհանրապես ալկոհոլային խմիչքներ եւ նման պայմաններում ապրելը բնականաբար օրենքով արգելված է, ոչ թե որ խնդրեմ կլսես ինձ։ Նայեք, օրենքով արգելված է, ոչ թե արգելված է, որ ձեր իրավունքն է սահմանափակում, արգելված է, որ շրջապատի համար Շրջապատի համար դա կարող է լինի։ Ես շրջապատ չեմ արգելել։ Այդվում նաև ձեր երեխայի համար։ Եթե շրջապատը կվերադառնա իմ մոտ, տղամարդ չի մտնի իմ օջախը։ Քրիստինե, բարև, ուրախ ենք, որ ձեզ էստեղ տեսնում ենք, դուք անվանվում եք այս սիտուացիայում հյուր։ Ինչպես, հյուր։ Հյուրի կիսաբաց եկել եք հյուր։ Ես ընդհանրապես Հայաստանում ես չեմ կարող հասկանալ, դա ձեր խնդիրն է, որտեղ եք դուք հյուր։ Տվյալ պահին մենք գտնվում ենք կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Դուք հյուրի կարգավիճակում եք եւ ես չեմ տեսել որևէ տեղ, որ հյուրը այսպես իրեն պահի։ Այսինքն ասեմ ինչպես։ Դուք բոլորի հետ կռիվ եք տալիս, կռիվ ունեք։ Մենք ուզում ենք ձեզ օգնել։ Դե օգնեք։ Բայց դու թույլ չես տալիս, որ օգնենք։ Դու անընդհատ կոպտում ես բոլորին, վիրավորում ես։ Քեզով չի, դուքով խոսիր։ Դուք Բալիկ ջան, դու ինչ կան էսպես քեզ բայց քեզ ես վնասանելու։ Ինձ վնասանել են արդեն։ Դու քեզ մտածում ես 9 ամսական ես երեխան այդ փշոտ օրորոց մեջ մեծանում ա։ Ամեն ինչ կյանքում սուտ ա, յերունգնես գլուխը քորի։ Երեխան էլ ա տեղը որ գա սուտ ա։ Ուղղակի ես որպես ծնող ուզում իմ պարտականությունը կատարեմ, մեղ կա։ Բայց դու ինչպես ես կարծում, քեզ այդ նա երջանիկ կլինի, թե այնտեղ որտեղ կա։ Քրիստինե ջան, ախր պարտականությունները կատարել է, դուք ասում եք, բայց մեդալի մի երես տեղ։ Ինձ երջանիկ քաղաքում տոպի շերոտիկ տեղավորեն, լավ, օքեյ։ Որտեղ։
Քաղաքում չոր գիշերօտիկ։ Եթե գիշերօտիկ պետքա տեղափոխեն Քրիստինա ջան, որ դու իրա հետ շփվես, չէ՞։ Բայց հիմա քո հոգին հանգիս չի, դու ագրեսիվ ես, ես շփում։ Ես բուժման մեջ եմ ու ագրեսիվ եմ, գիտեք ինչի համար, որովհետև այդ հարցը ամենաճիշտ հարցն է։ Եթե դու հոգեբուժարանում ես, ինչու ես դատվում, եթե դու դատվում ես, ինչու ես հոգեբուժարանում։ Լավ, ես այնուամենայնիվ Քրիստինեի այսպես Ես տեսակը հասկանում եմ, որ պաշտպանողական վիճակ է, որովհետև Գալստյանը կյանս կերել է։ Քրիստինե, ներողություն։ Դու պետք է դառնաս, դու պետք է դառնաս։ Լսի, ասում եմ, մի ոպե, կներես 1000 անգամ ոտեր ջուրը խմեմ այլ, մի ոպե։ Չէ, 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 ոչինչ պետք չի խմել։ Պետք է ասեմ։ Այդ արծվիկը որ կա, սկոչեց ոտերս, հեռախոսս պայուսակից գողացավ տարա, ու ընդեղից տարա ոստիկանություն, հետո հոգեբուժարան, հելել եմ արևս։ Ոչ հեռախոս ունեմ, ոչ աշխատանք եմ կարում ճարեմ, ոչ 100 դրամ ունեմ հաց առնեմ։ Ահա որ մի տան ելանելի դրության մեջ եմ, հասկանում եք ինձի։ Քրիստինե, մենք փորձում ենք ցույց տալ, որ դուք ոչ միայն այսպիսին եք։ Խնդրեմ, նայեք կողքից ինչ տեսակ եք դուք, երբ որ երեխայի մասին եք խոսում տանը։ Ամենի սուտ է, մենակ երեխուս եմ ուզում։ Երեխու համար քնելու տեղ կա։ Ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի ինձ չտանեն հոգեբուժարան, ինձ հանգիստ թողեն։ Այդ կեղտը նմանակոն ես, այդ այս սիրեկանն է։ Ամեն անգամ ես տենում Այյուում այն ադում, որ ես իրան խփեմ տանեն հոգեբուժարան, հոգեբուժարանից եկել եմ տնաս բակը եկար այդ պորնիկ։ Ուզում ես այնակը խալեն ձեռից ես։ Ամսի ութին եմ եկել ուզիմ, երեխուս կարոտել եմ շատ, ամեն անգամ չեմ կարում քնեմ, ուզում եմ իրան տենամ, բայց ողջ չունեմ, որ գնամ գամար։ Ինձ միրավորում են, ճշտում են, գնում եմ ոստիկանություն, հայտարարություն եմ տալի, ասում եմ խելոք մնա, հայտարարություն մի տուրք, ես կտանեք հոգեբուժարան, ես կդատելու ենք աղջի։ Ես խնդրում եմ, ես ծնող եմ, ես ծավ չեմ քաշում, որ Նարմանյանը մեծ ասեն, լավ պիտեղ են։ Մանկատունը լավ տեղ չի հասկացի։ Քրիստե, մենք ձեզ այսպիսին էլ տեսանք արցունքներով, և խնդիրը մեկն է, մենք փորձում ենք ձեզ օգնել, որովհետև եթե դուք ունեք խնդիրներ, որոնք պետք է հաղթարեք, և դրանից հետո կարողանաք երեխայի խնամքը վերցնեք ձեր ուսերին։ Մենք փորձում ենք օգտակար լինել, որ դուք դա անեք։ Հիմա տեսեք, մենք ձեզ բոլորս փորձում ենք օգնել, դուք բոլորիս անխտիր փորձում եք կոպտել։ Ներողություն։ Ներողության կարիք չկա, մենք բոլորս հասկանում ենք, որ դուք գուցե իրավիճակից եք այդպես, բայց հավատացեք, մենք որևէ մեկը ձեզ վատ բան չենք կամենում, բացի լավից։ Մի մեղադրին Սերաշ ջան։ Շատ անգամ հասարակությունը նպաստում է։ Ոչ մեկ չի մեղադրում ձեզ, մենք բոլորս փորձում ենք ձեզ օգնել։ Հենց հարցը դրանում եք անում, որ շատ անգամ հասարակությունը, մենք հասարակության շատ անդամներ նպաստում են դրան, և բնականաբար երբ որ անձը գտնվում է ագրեսիվ վիճակում, Քրիստինա ջան, ես քեզ բնավի նկատի չունեմ, ընդհանրապես մենք այս դեպքում պետք է ավելի զգուշորեն և ավելի հարգալից մոտիկանանք, հասկանալով իրավիճակը և արմատները խորերով հաստատությունների մասին, քաչ մենք գիտակցում ենք, որ շատ հոգեբուժական հաստատություններ Հայաստանի Հանրապետությունում, նրանք ոչ թե նպաստում են անձի հոգեկան առողջության վերականգնմանը, այլ միգուցե ավելի վատը, նրանք ավելի են անձին խորացնում, և դրա հետ կապված կարծում եմ մեր պատկան մարմինը դրա հետ կապված շատ պետք է ուշադրի լինեն և զգոն լինեն, և այնտեղ իսկապես պետք է աշխատեն ոչ միայն բժիշկներ, որոնք առաջին հերթին պետք է լինեն նաև մանկավարժներ։ Տեսեք, մենք հասարակության մեջ պարտավորություններ և պարտականություններ ունենք, ճիշտ է, որոնք պիտի անենք։ Վարդաշենի այս հանրակացանը տպավորություն է, որ աննկարագրելի է, այսինքն չես հասկանում, թե ինչ է կատարվում, լրագրող ուղարկելուց ընդեղ դու պիտի աղոթես, որ լրագրողը հետ գա, որև մեկը ոչինչ չի անում, տպավորություն է, որ ընդեղ հենց այդպես էլ պիտի լինի, մեկը մյուսին է մեղադրում, և համենայն դեպս մենք պարտավորված ենք ցուցադրելու այն ամենը, ինչ տեսել ենք։ Տեսեք, մենք ձեր տանն էինք, ձեր դուռը թակում էին, դուք վախեցած էիք։ Խնդրեմ, եվս մեկ անգամ Վարդաշենի այս հանրակացան եկեք տեղափոխվենք։ Հետո բա, ինչ գործուն ես իմ բնակարան ես մտնում։ Գնաս տեղից, նայս շար, այս ես շար, այդ այդ տունա եք է, նկարի որ այդ այդ տունա եք է, գնա իմ բնակարանից։ Եվ մի նկարի է։ Այդ այդ տունաս եք է։
Լուք հասկանում եք, քանի մեղադրանքի մասն է խոսքը։ Վերանորոգված տուն ենք իրականում տեսնել, տեսնում, այդ տղամարդը իդեպ փորձում էր նաև տեսախցիկը վնասել։ Անհասկանալի է, եթե այս կինը առողջական խնդիրներ ունի, լուծեք, եթե չունի, ինչու է այս վիճակում։ Ոստիկանության մեջ է պարտադրված։ Չորս կողմից միայն չարախոսում են, և ես կարծում եմ, որ երկու իրար հետ կռվող մարդկանցից խելացին ավելի մեղավոր է, եթե իրանք բոլորը խելացի են, այս կինը անխելք է, ինչու իրանք անդադ կռիվ են անում։ Ես այդ բանը չեմ հասկանում։ Այս համատեքստում իհարկե ոստիկանության մասին խոսելն է, որովհետև դա այն կառույցն է, և դա ոչ միայն մեր փորձն է ցույց տալիս, նաև պետության վիճակը, որն ընդհանրապես չունի որևէ ոչ միայն միջգերատեսչական համագործակցություն, այլ ընդհանրապես որևէ գործառութային նշանակություն քաղաքացիների խնդիրները լուծելիս։ Եվ միայն բացասական դեր է կատարում այսպիսի պարագայում։ Չի լսվում և չկա բացարձակապես այստեղ համայնքի դերը, որպեսի հասկանան, ինչով են զբաղված հարևանները առանձին և միասին։ Ինչի մասին է խոսքը, եթե շենքի լիազորը, որը պարտավորված է անելու այդ ամենը, հենց գլխավոր շրջանառվող անձն է, Այդա, Այդա ասված արտահայտությունը վերաբերում է շենքի լիազորին։ Եվ ես ձեզ ուզում եմ հիշեցնել մեր նախորդ թողարկումից նույն շենքի լիազորի տիկին Այդայի տված հարցազրույցը, լսեք։ Ինքը 7 անգամ դատապարտված արդեն, սա երևի 7-ն է գնում։ Ու անընդհատ ինքը շատ ագրեսիվ պահվածքով, անցյալ անգամ ես իրան ուղարկել եմ ոչ թե կալանավայր, այլ ուղարկել եմ հոգեբուժարան, որտեղ ինքը դրա կարիքով ուներ արդեն, իրա երեխային անգամ չէր խնայում, շպրտեց գետի մազերից քաշեց և այլը, մի խոսքով հնարավոր չէ իրան հարկի վրա պահել։ Ես ինքս թույլ չեմ տալու, որ ինքը հետ լինի։ Արդյունք ա, քիրական գործ կա վրան, թող կալանավորեն դնա, այնուհետև նորից տանեն հոգեբուժարան, չվեր են ստեղ։ Տանել վերել է մի կամ իրա պահված կա առանց տրուսիկի, էլ է ասել է թաղմաս, հետո ռասիա, ռասիայից է տրլորդ, ծեցելով տղեկը վերել են տունենք ձե։ Տրասի վրա կաղմած վաճառում ա իրա, դրսում ծեցել է, մեր հարևան շենքից մեկն է, տաքսիա վարում, գցե ավտոն վերել ա։ Քրիստինեի երեխային մի երկու օր առաջ ես, որ տեսա արդեն երեխումով սկսվում ա լարված վիճակ, Ռիման բարձացավ վերև, ասի սենց չի կարա շարունակ, ես երեխեն մանկատուն պտի գնա, որտեղ մանկատանին իրան ավելի լարվածում, քան ամեն ջալուց մոր ստրեսը, պիվի շշերը գլխին ա ջարդում, հազար բանան մետ, երեխեն լավ բան չի տեսնում ստեղ, ապ մտել ա բալկոնը, պատիծակից ծիկվի կանում, թե ինչ ա կատարվում ստեղ, ասենք այդ երեխեն դողում, արժե՞ երեխեն մնա այդ մոր մոտ, ինքը անգիտակից լինի, մեկը գա հանկարծ իրա հետ, ինչ իմանաս, ոնց կվարվի երեխուն, երեխեն էլ արդեն այն տարիքում ա մեծանում ա, ես այս տունը պահել եմ առանց վկայական ա, ոչ մի փաստաթուղթ չունի։ Դուք լսում եք, ինչ են ասում ձեր մասին։ Ես լսել եմ, լսել եմ։ Այդ ամենը իրականությանը համապատասխանում է։ Ոչ, հրաժան, ես իմ երեխում մատով կպած չկամ։ Բայց ամեն դեպքում երեխան չի ուզում ձեր հետ շփվել, ճիշտ է։ Հիշում եք, նույն այդ թողարկման մեջ մանկատան ներկայացուցիչը հոգեբանը իր։ Հրաժան, ես գիտեմ, որ չի ուզում, դրա համար դիմել եմ ձեզ։ Մենք ըստ ձեզ կարող ենք ստիպել երեխային։ Չէ։ Ստիպողական եթե լիներ, կետայ գավառ տաքսում կկանգնեի, սիրուն ձեռից կկողորեի, կդեի ապտուն, կբերեի տուն, կպահեի մեր երեխան։ Քրիստինե, եկեք այսպես հասկանանք, գուցե որոշակի արդյունքի հասնելու համար ինչ-որ քայլեր են պետք անել, օրինակ պետք չի այդ վերը թվարկվածները անել, պետք է դադարեցնել ալկոհոլ օգտագործել։ Խնդիր չկա, ես համաձայն եմ, ես ալկոհոլ, մարկոհոլ, տեսնում եք, քաղաքացին իսկապես լուրջ օգնության կարիք ունի, և իմ զարմանս ինձ լիազորը, երբ որ խոսում էր, կներեք, երբ որ սովորական քաղաքացին խոսեր, միգուցե ընդունելի լիներ և տրամաբանական լիներ, թեկուզ այս պահվածքի ձեռներով, բայց երբ որ խոսում է լիազորը, կարծում եմ նա ունի որոշակի պարտավորություններ, և չի կարելի նշել այդպիսի բառակապակցություններ, ինչպես են, ես ինքս իրեն հոգեբուժարան եմ տարել, ես ինքս իրեն կալանավայր եմ տարել, ինքը չպետք է վերադառնա, նման քաղաքացիներին իհարկե, նման քաղաքացիները պետք է լուրջ հսկողության
կոնտակտ լինեն եւ փորձեն այնպես անել, որ մենք կարքին։ Տեսեք, պարոն Մուրադյան, ձեր սովորական հարցին հարցրեցիք, ասեցիք դուք պատրաստ եք ձեզ այնպես պահել, որ հետագայում շփումը վերականգնվի։ Ձեր երեխայի միջև նա ասաց, իհարկե պատրաստ եմ։ Այսինքն այս դեպքում մենք պետք է փորձենք օգնել, որպեսզի անձը վերականգնվի նորմալ վիճակի, որ հետագայում վերականգնի նաեւ ծնող երեխա փոխհարաբերությունը։ Պարոն Դավթյան, իսկ համամիտ եք, որ այստեղ իմ կարծիքով ոստիկանությունը այդքան անելիք չունի, ինչքան համայնքը։ Որովհետև այստեղ ես կարծում եմ ոստիկանությունից բխող եւ նաեւ դատական ակտեր կլինի եւ այլն, ինչ կլինի, բոլորը իրենցից կախված ամեն ինչ կարողացել են ըստ բանի կատարեն, որովհետեւ ոնց տեսնում ենք, լիքը բան արված են։ Չէ, ես էլ համաձայն չեմ։ Չէ, ես համաձայն չեմ ինչու համար, երբ որ մենք ասում ենք ոստիկանություն, ոստիկանություն, երբ որ տերում է ներկա իրավիճակը եւ անգամ եթե գործը գնում է դատական քննության փուլ, արդեն նրա նկատամբ տեսնելով նման պահվածք է պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկել, որպեսզի անձը։ Բայց ինչ գիտենք, որ չեն ձեռնարկում։ Չեն ձեռնարկում, իհարկե նաեւ ոչ մի բան։ Ես այստեղ համայնքի կենցաղաբարության պակաս եմ տեսնում։ Ինչի է էս կինը այսօր էստեղ նստած։ Եթե ներխուժում են այս կնոջ, տեսեք, այն ամենին ինչ թվարկում է, նրա տեղը կամ պիտի լինի հոգեբուժանը, որտեղից ռոպեր մեկ դուրս չգա, կամ կալանավայրը։ Այո, եւ մի քանի անգամ մենք ունենք դեպքեր եւ բոլորը հասցեներով գիտեն կոնկրետ շենքեր, որտեղ այսպիսի ահաբեկիչ իրավիճակ է, որտեղ կան համախմբված անհասկանալի տարբեր տեսակի քաղաքացիներ, որոնց վարկը միշտ խուլիգանության հետ է համակցվում, եւ ոստիկանությունն է, որ չի կարգավորում նման իրավիճակը, եւ համայնքի հետ չունի համագործակցություն հասկանալու համար, ումտեղն է քաղաքային միջավայրը համակեցության շրջանակներում, ումտեղն է հոգեբուժարանում եւ ումտեղն է կալանավայրում, եւ դա միանշանակ պետք է լինի ոստիկանության պարտականությունը։ Ամենայն դեպս, անկախ բոլոր այն խնդիրներից, ինչ որ մենք Քրիստինայի հետ հիմա լսեցինք, տեսանք եւ բոլորս հասկացանք, Քրիստինան նույնպես պաշտպանության կարիք ունի։ Այո, փոքր մասը, այո։ Եթե խոսում ենք դատվածություններից, սարսափելի արարքներ է այս կինը արել։ Ամեն ինչին տեղյակ եմ, Հրաջան, որտեվ ասում եմ, հանդիպել եմ նախկինում, գիտեմ, որ նույնպես շատ վատ մանկություն ա ունեցել, շատ վատ պատանեկություն ա ունեցել, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց յուրաքանչյուր անգամ, երբ որ նրա հետ դեպք կատարվում եւ ինքը ագրեսիա ցուցաբերում, պետք է նույն ոստիկանությունը հասկանա, արդյոք պրովոկացիա չեն անում, արդյոք չեն հրահրում դիտմամբ, որովհետեւ չեն կարող։ Հասարակությունը մեղավոր է, որ Քրիստինեն ունեցել է դժվար մանկություն։ Ես խոսում եմ մնացածի շահի։ Ես տունը նստած գրողի դուրս ջարդում, ես մեղավոր եմ, որ ինքի դուրս ջարդում։ Ես հասարակությունը ձեր հարցին ի պատասխան։ Ես չեմ մեղադրում, ես գոհ եմ հասարակությունից։ Պետք է ասեմ, կանձել եմ մեկ մտածել արդյոք հասարակությունը։ Քրիստինե, այն է, որ գուցե կան հասարակության մեջ մարդիկ, որոնց դուք խանգարում եք։ Վերնես սրտից։ Ձեր պահվածքով։ Իրեք հոգու եմ խանգարում, այդ իրեք հոգու Էական չէ, եթե նույնիսկ մեկ հոգու եք խանգարում։ Ուզեմ խանգարել, Հրաշ ջան, ասա, եթե տեսեք նկարահանման ժամանակ, եթե մենք ուշադիր ենք, անգամ նկարահան Քրիստինա, այսինքն ես իմ տունը թողեմ փողոցում, եկեք լսենք։ Չէ, ոչ մեկ չի ասում ձեզ տանը տունը թողեք։ Նկարահանման ժամանակ, Քրիստինա ջան, խնդրում եմ ուշադիր լինես, նկարահանման ժամանակ անգամ դուք ինքներդ եք ականացել եղակ ապօրինության, երբ որ այլ քաղաքացին փորձում է ներխուժել բնական, եւ դա օրենքով արգելված արարք է։ Եվ մենք եթե անգամ նկարահանման ժամանակ են այդպես անում, դուք պատկերացեք այն ժամանակահատվածը, երբ որ ազատ են լինում, ինչեր են կատարվում այնտեղ։ Ես բնավ ոչ քաղաքացում, ոչ արդարացում, ոչ մեղադրում, բայց այստեղ Պարոն Դավթյան, իրավիճակը այնքան է լարվել նկարահանման հրապարակում, որ եթե ժամեր է տևում մեր ներկայությունը կոնկրետ թեմայի հետ կապված այցի ժամանակ, մի քանի րոպե առանց նկարահանումները ավարտելու, մենք խնդրում ենք խմբագրությունից լրագրողին եւ տեխնիկական անձնակազմին պարզապես վերադառնալ հետ, որովհետեւ մենք ուղիղ վտանգ ենք տեսնում մեր խմբագրության անդամների առողջությանը։ Եվ հենց այստեղ է պատասխանատվությունը, ինչպես ոստիկանության, այնպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների։ Այսինքն մենք չպետք է թողենք հասարակության անդամները իրենց մեջ հարցերը լուծեն, այսպես ասած այդ ռազմորկաները տեղի ունենան։ Եվ եթե մենք դրա պատասխանատվությունը չկրենք որպես պատկան մարմիններ, նշանակում է անմիջական պատասխանատու ու մեղավոր անձիկ հանդիսանում են այդ մարմինները։ Մենք հասկանում ենք, որ Տիկին Զինայի խոսքը ամբողջովին տեղին է։ Այս կնոջը շատ արագ կարելի է հրահրել։ Եթե Պարոն Մուրադյան, նման դեպքերում սովորաբար երբ որ հատկապես հոգեբուժարան է անձը հայտնվում եւ այնտեղ աշխատում են նաեւ հոգեբաններ, սոցիալ աշխատողներ եւ այլն,
անձի առանձնահատկություններ ուսումնասիրելուց հետո միշտ աշխատանք իրականացվում է ընտանիքի անդամների հետ, այսինքն ինչպես վարվեն, ինչպես շփվեն, այդ խիստ ագրեսիվ իրավիճակում ինչ միջոցառումներ ձեռնարկեն, նման դեպքում չկան, այո, ամբողջ համայնքն է, թե ինչպես վարվել նման տեսակ մարդկանց հետ։ Այստեղ դժվարանում է եւ համայնքի անդամների գործը, եւ բնականաբար Քրիստինան է մնում անպաշտպան եւ անօգնական, որտեւ նման իրավիճակներում իրեն չեն հասկանում, ինքը ավելի շատ է ագրեսիվանում, դառնում է ավելի վտանգավոր, շատ անլուծելի իրավիճակ է, որը որ նաև մեր հանրության, մեր հասարակության խնդիրն է։ Բայց ամենասարսափելի այստեղ հստակության իսպար բացակայությունն է, երբ ոչ ոք չգիտի սեփական դերը, Նարե ջան, նման դեպքերում, պետք է կենցաղաբարության հստակեցում, պետք է ամեն մեկը, յուրաքանչյուրը ոչ թե մտածի այս անձնավորությանը վատաբանելու կամ իրար ծեծելու մասին կամ իրար, այսինքն բացասականի մասին, այլ պետք է մտածեն կառուցողական, ինչքան կարող են իրենք իրար հանդուրժել։ Այո, պետք է քաղաքացիների պարտականությունը չէ, երբ այսօր մեր ամենախոցելի խումբը գտնվում է հոգեբուժական հաստատությունում, երբ ուղղակի սարսափելի է մարդու իրավունքների տեսանկյունից այդ հաստատության ինքնին գոյությունը, մենք չենք կարող որևէ կերպ հասարակությանը վերադասի արակել։ Նման դեպքերում, երբ որ սովորական քաղաքացին վտանգ է զգում իր կյանքի նկատմամբ, տեսնում է եւ ինքը իրազեկված չէ, ինչ է կատարվում այդ անձ հետ, ուղղակի ինքը վախենում է, վտանգ է տեսնում, սովորական քաղաքացու վարկնել է դառնում այդ դեպքում անկառավարելի եւ անվերահսկելի։ Ասածս ինչն է, այստեղ շատ դժվար իսկապես կացություն է, եւ Քրիստինան ունի այս դեպքում խորը պաշտպանության եւ օգնության կարիք, եւ այն մարդիկ, ովքեր ապրում են հարևանությամբ։ Քրիստինե ջան, դուք ինչու չեք մտածել երբեմնի, ինչու ձեզ հետ են հենց այդպես, ոչ թե մեկ այլի։ Ոսենակ խլեն, այդան որ սենյակը իրանում է։ Ուրեմն տեսեք Քրիստին։ Չունեմ ոչ մի իրավունք, նրանք գիտեն, որ տունը չեմ կարած է սեպական աշն, ուրեմն հենց գժանուս է պարկասնում տունը, ինչ որ պետք է գողանում է, իրավեշերը բերում լցնում է։ Տեսեք այդ վարկասները պետք է հաշվի առնվի։ Այնի որ անդատեն բստում աղջիկ քեզ է գետում, քեզ է գետում։ Քրիստինե, հնարավոր է ուզում են այդ սենյակը ձեզնից ձեզնից վերցնել, մեկ վարկյան ընդունենք այդպիսի վիճակ, դուք ձեր պահվածքով արեք հակառակը, որ նրանք առիթ չունենան ձեզ, որ դուրս ջարդում է, չէ, ձեզանից շատ բանակապ, այսինքն ձեզանից, բոլորի ցանկություններով ինքը պետք է շարժվի, բոլորի չէ, ընդհանուրի։ Հիմա այս մարդը եթե խնդիր ունի, նա ընդհանուրի անկախ ամենից խնդիր ունի, ինքը ոնց ուզում այդպես էլ ապրում է։ Հիմա եթե դու մեկ չէ, որ պետք է իրեն ասես, դու այսպես միապել այդպես ապրի։ Եթե հասարակությունը եւ մեր օրենքները չեն պաշտպանում խոցելի խավին, ինքը պաշտպանվում է այնպես, ինչպես կարողանում է։ Իրա պաշտպանական ակտն ագրեսիան է։ Այս մարդը հոգեմետ դեղեր է խմում։ Եթե խնդիր չունի, չեն տվել այդ հոգեմետ դեղը։ Չէ, դուք արդեք ուրիշ ճանապարհով դիցին նա։ Անկարգություն անելով օրենքները խախտելով։ Եթե դասում եմ հոգեմետ դեղեր է խմում, դու կարծում ես, եթե խնդիր չունի, չի խմում։ Դու կուզես մամիկոն, որ այսպիսի հարևան ունենաս։ Ամեն օր, ամեն ժամ այդպես հարևան ես չեմ ուզենա ունենալ։ Ես ոնց հասկացա, ես այնտեղ ոչ մեկի նման հարևան չեմ ուզենա ունենալ։ Ես ի՞նչ պետք է քրիստոսի այն։ Բայց ունես, ընդունենք ունես, ի՞նչ ես անելու։ Ընդունենք ունեմ, ուրեմն ասեմ ձեզ, ընդունելով եթե նայենք, ես պետք է անպայման, եթե տեսնեմ առաջի, երկրորդ եւ երրորդ դեպքում մենք իրար չենք հասկանում, ես արդեն կսկսեմ բոլորովին այդ իմ ասած ձևով կառուցողական մոտեցում ունենալ, որպեսզի ոչինչ այն է, որ դա ձեր որոշակի գործի չափաբաժինն է, բայց մեր իրավը հարաբերություն դերը պիտի օրենքի ներկայացուցիչները ուղեն շտկեն։ Համան ճիշտ է։ Քրեակատարողական իմ համար այն ու ամենայնիվ հարցական է մնում, ո՞նց է լինում, որ մի դեպքում այս կինը հոգեբուժարանում է, մյուս դեպքում կալանավայրում։ Եթե նա հոգեկան խնդիրներ ունի, պիտի լինի այնտեղ ու մինչև չուղվի, ո՞նց է ստացվում, որ դուրս է գալիս հերթական զանցանքը կատարելու համար, եթե կալանավայրում պիտի լինի, ի՞նչ գործ ունի այստեղ։ Օգտատական բժիշկները արդեն քննության ընթացքում պետք է այդ հարցի պատասխանը տված լինեն, եւ ըստ էության գործինյութերով մարկա պատասխաններով անձը լի իրավ գործունակը եւ պատասխանություն է կրում իր արարքների համար, այդ իսկ պատճառով դրան դատապարտել եւ հոգեբուժական հաստատություն բուժման չի գնացել որպես վերադաստիրակման այդպես։ Ինչի՞ ուրեմն դեղեր խմում։ Հիմա եթե այդպես է, եթե անգամ պետությունը գտնի
ճանաչում է, որ այդպես ուրեմն ավելի վատ պետության պետական մարմինների համար, ուրեմն նրանք են անմիջական պատասխանատուն այս վարքի համար։ Եվ ըստ էության այն հանգամանքը, որ մենք ասում ենք անընդհատ հրահարվում է եւ այլ եւ մենք պետք է ինքներս փորձենք հարցերը լուծել, դա ամենասխալ բանն է։ Եթե կա խնդիր, բնականաբար մենք պարտավոր ենք տեղեկացնել պատկան մարմիններին, մենք ինքներս չպետք է անենք։ Հակառակ դեպքում ստացվում է ինքնագործնեություն։ Աղջկան գցել այդ օրը։ Ներեցություն, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, 30 րոպե առաջ Քրիստինեի մուտքը շարունակ 20 րոպե պահվածքը բոլորին վիրավորելը, կոպտելը։ Հիմա հանգիստ մարդը լսում է բոլորիս, չգիտեմ թե որքանն է ընկալում կամ ընդունում, բայց փաստը մնում է փաստ, մթնոլորտը լրիվ ուրիշ ձև է ներկայացնում։ Պարոն Մուրադյան, տվեք մի հատ շատ համեստ քաղաքավարի մարդու, ինձ եւ երկու հատ Քրիստինեի պես հարևաններին, եւ իրոք գրազով երկու ամսվա այդ մարդուն սարքեմ ագրեսիվ, եթե անընդհատ հրահրեմ, եթե անընդհատ թքեմերեսին, անընդհատ ասեմ անբարոյական, անընդհատ վատաբանեմ, հնարավոր է։ Այն որ Քրիստինեն ունի ագրեսիվ պահված, այն որ ունի կենսագրություն, որը իր մասին որևէ լավ բան չի ասում, դա հասկանալի է, բայց եկել հասել ենք այնտեղ, որ մարդու կյանքն է որոշվում եւ որոշումը նաեւ նրա մանկահասակ երեխայի կյանքը։ Իրականում մեր հասարակությունը թույլ չի տալիս անցյալի պատճառով մեզ առաջ շարժվել եւ միշտ հիշեցնում ու փախարակում է։ Հիմա փոքրիկ դադար, որից հետո մենք վերադառնում ենք, իրականում ում օգնել այս պատմության մեջ Քրիստինեին, նրա երեխային, թե հասարակության այլ անդամներին, ովքեր ապրում են այս ամենի մեջ։ Մենք վերադառնում ենք տաղավար փորձելու համար հասկանալ, ումից եւ ում է պետք պաշտպանել։ Քրիստինե, երեխայի հայրը ձեր երեխայի հետ շփում ունի։ Ոչ։ Ինչու՞։ Չգիտեմ ուրը։ Իսկ քո հետ, քո հետ էլ չունի շփում։ Ես երբ եմ տանելերում ու շփում ունել արևս։ Դեղ գիտի որտեղը։ Դեղս գիտի, բայց չի եկել 10 տարի, ա չի եկել։ Երբ է վերջին անգամ երեխային տեսել։ Մի տարեկան։ Իսկ 13 տարի երեխայով չի հետաքրքրվել։ Իսկ նա ձեր ի՞նչն է եղել, ընկերն է եղել, ամուսինն է եղել։ Քրիստինե, ով է իրականում երեխայի հայրը, որովհետև որքան դու Հայաստանը անունի չի մանամ ով է։ Չէ, նկատի ունեմ։ Դենակ ճանաչեմ, չի մանամ ով է։ Չգիտեք ձեր երեխայի հայրը ով է։ Ասում դենակ ճանաչեմ, բայց տեղը չգիտեմ որտեղ է ապրում։ Ասացի Սարգիս Սակոյա։ Դուք տևական կապի մեջ եք եղել։ Այո, մոտ 2 շաբաթ։ Ես պարոն Մուրադյան, հիմա ես ինչ էի ուզում անդրադառնալ, երբ որ մենք խոսում ենք երեխաների դասիրակության կամ ապուստավճարի հետ կապված հարցերի մասին, մենք անընդհատ իհարկե սլակը տանում ենք ծնողներին, եւ մենք պետք է այստեղ հավատացնեմ ձեզ, որ մենք այստեղ պետք է հստակ համրագրենք, որ այստեղ երբ որ ծնողը գտնում է մանկատանը, ծնողը եւ պատասխանատուն հանդիսանում է մանկատուն, եւ նա նույն իրավունքները ունի, ինչ որ ծնողը, եւ նույն պարտականությունները, այսինքն երեխայի ծնողին հայտնաբերելու, նրանից ալիմենտային պահանջներ ներկայացնելու հանգամանքով։ Մեր մոտ սովորաբար դա գրեթե չգործող իրավանորմ է, թե օրենքով դա ամրագրված է։ Մենք որոշեցինք այնուամենայնիվ հասկանալ, ինչ որ մի բան նախորդ թողարկումից, որտեղ որ աղջիկը հրաժարվում էր, մեզ ներկայացուցիչը մանկատան հոգեբանը դրա մասին պատմում էր հենց այստեղ առաջին դեմքով, ինչ որ մի բան փոխվել է երեխայի վերաբերմունքը, մորը փոխվել է թե ոչ, մենք փորձեցինք հիմա էլ զրուցել Գավառի մանկատան հոգեբանի հետ, Արմինե Բուդումյանն է կրկին մեր հարցերին պատասխանել։ Հաղորդումից հետո մայրը հաճախել է, չեմ կարող ասել քանի անգամ, բայց մի քանի անգամ այցելել է երեխային։ Ճիշտ ասած, երեխան չի ուզում մորը հանդիպել, մեր խնդրանքով, մեր համոզելով, ոնց որ թե այդ հանդիպումը կայանում է, երեխան ինքը ցանկություն չունի մորը հանդիպելու։ Նայած մեր հորդորներին մի տեսակ նեղացած եւ վիրավորված է, հետո տագնապային ինչ որ վիճակում է, վախենում է նորից։ Մենք թույլ ենք տալիս, որ նա հանդիպի, այդ իրավացությունը չունենք արգելելու։ Նա քաղաքապետանից, երեխաների իրավունքների բաժնից բերի որոշում, այսինքն պետական համապատասխան մարմինները որոշեն, որ նրան կարող են երեխա վստահել եւ տալ,
մենք այդ պարագայում անձոր ենք։ Երեխան 14 տարեկան է եւ նա է որոշելու գնա թե չգնա։ Այսինքն ցանկությունը վերջին ցանկությունը եւ վերջին որոշումը երեխային է։ Միթե երեխայի հետ զրուցել եմ, նա դեռևս պատրաստ չի մոր հետ ապրելու։ Որքան էլ պետական այս կամ այն կառույցը որոշի, նայի ձեր պայմաններին, դրանք համապատասխան լինեն, դուք փոխված լինեք, ձեր աղջիկը դեռ պատրաստ չի։ Գիտե վրաժա, ես բադիմել եմ, որ պատրաստ եք իրան, խոսակ իրա հետ։ Առաջին քայլը ոչ թե երեխան պիտի անի, դուք պիտի անեք։ Անում եմ վրաժա, ես գնում եմ ինքը լացում է։ Ոչ, երեխան եթե ձեզ վախը։ Ինչ անեմ, ասեք։ Այ հերթականությամբ դուք երևի երկար աշխատանք ունեք առաջին հերթին հոգեբանների հետ, որոնք ձեզ պիտի օգնեն, որովհետև դուք բոլոր այն օգնության առաջարկներին ագրեսիայով եք պատասխանում եւ դա բնականաբար ընկալելի է նաեւ ձեր երեխայի համար։ Հոգեպես պետք է դու հանգստանաս, դու իսկապես ունես օգնության մեծ կարիք, օգնության, պաշտպանության, հոգատարության, երբ որ դու հոգեպես հանգստանաս եւ խաղաղվես, լինես հուզական, հավասարակշիռ կայուն վիճակում, երեխան արդեն քեզ կընկալի որպես մայր, ով իրեն ուզում է պաշտպանել, սիրել, որովհետեւ վախենում է Քրիստինա ջան, եղել է իրավիճակներ, որ եղել է իրավիճակներ, որ ջղայնացել ես, գոռացել ես, կամ քեզ ոչ հավասարակշիռ հասկանալ է, բայց կոնկրետ քո դեպքում երեխան անհանգստանալ չի։ Նայ Քրիստինա ջան, փաստացի ես ճիշտ եի հիշում, որ մեր առաջին հանդիպման ժամանակ ձեր երեխան 9 տարեկան էր եւ հիմա նա 14 է։ Դուք ասիք 5, բայց ես հիշում եի։ Այն ժամանակ էլ դուք նույն ձևի լաց էիք լինում, տանջվում եք։ Ներքուս դուք տանջվում եք, բայց ոչինչ չեք անում, որ երեխան ձեր այդ դեմքը տեսնի։ Դուք ինքը ձեզ տեսնում է զայրացած, ինքը ձեզ տեսնում է կռիվների մեջ։ Հասկացեք, նա ձեզ ասի։ Քրիստինա, այսինքն նույն հոգեվիճակը այն ժամանակ է եղել։ Այո, երբ որ ես իր հետ հանդիպ Պելը ինքը եղել է համապատասխան հաստատ։ Ոչինչ չի փոխվել։ Քաղաքացիական նկատմամբ հոգատարության եւ հոգացության իմաստով։ Անընդհատ ասում էր, եթե իմ երեխային տան ինձ, ես ամեն ինչ կթողնեմ, ամեն ինչ։ Եվ այդ պահին, երբ որ մենք համապատասխան հաստատությունում էինք եւ բուժող բժիշկներն նույնպես ասեց, որ ինքը ունենում է լավ ժամանակներ, ունենում է հանգիստ ժամանակներ, ասեց, որ շատ լավ աղջիկ է, ժամ ու կես աշխատանքի ժամանակ, երևի ինքը 10 րոպեն է, որ առանց արցունքի է խոսել, անընդհատ ասում էր, ես իմ երեխային եմ ուզում, դրա համար ինձ եւ տարիքը երեխայի, բայց դա էմոցիոնալ վիճակ է, որի վրա հիմք, շատ էմոցիոնալ էր, բայց զգացվում է, որ մայրական ինստինկտ ունի պարոն Մուրադյան, բայց ինչից սկսել օգնել է, եւ այն ինչ պետք է անեն պատկանմամբ այս տարիների ընթացքում թե երեխայի եւ թե ծնողի հետ կապված, եւ այն լիազորությունները, որ թե խնամակալների վրա, թե առանձին հաստատությունների վրա, մինչ օրս էլ չկա եւ ոչ ոք ընդհանրապես չի զբաղվում ընտանիքի վերականգնման խնդիրներով, մեր պետության համար առնվազն ամոթ է։ Եվ պետք է Քրիստինան ասի, որ ոչ թե պետք է ինքը երեխան գա ինքը կուղվի, այլ պետք է ինքը ուղվի, որ երեխան։ 100% համաձայն եմ։ Դու քո ագրեսիայի հետ պետք է աշխատես։ Այդ դեպքում չկա խմիչք, այդ դեպքում չկան պատահական կապեր, նույնիսկ պատահական տղամարդը քո տանը հյուր պիտի չլինի։ Քո աղջիկը եկավ 16 տարեկան տուն, տաքսու վարորդը եկել է իր սիրուն է սպասում, ո՞նց կվերաբերվի քո աղջկան։ Արդյոք դու կարաս քո երեխային պաշտպանես, դու շատ լավ տրամաբանություն ունես, դու կարող ես այդ բանը հասկանալ, դու պետք է փոխվես, առաջինը գոնե միայն քո երեխայի հետ։ Եվ վերջապես մի բան էլ ասեմ, նորից պետք է ասեմ տիկին այդա, իրենց հարևանների համար, իրենց հարևանների առումով նորից կարծիքս չեմ փոխում, այնտեղ չկա հարևանություն, կամ պարզապես մի շուկայական հարաբերություններ, ով ում երբ ոնց որտեղ, եւ այդ պարագայում ես պետքա մենակ կարող եմ ասել, իմ վրա եք բերում օրինակ, ես իմ հարևանների ցավը տանեմ, եթե այնտեղ մի հատ անդոր խանգարող կա, դա ես եմ։ Ես ինձ վրա կարող եմ մենակ։ Ինչ նշանակում Քրիստինա ջան, որ դու պետք է այս մեր խոսքերից թև առնես ու գնաս հարցակվես հարևանների վրա։ Չեմ իրացել, որ դու հարցակվես։ Դու բարի դրացիական հարաբերություններ, եթե ոչ, ուրեմն դիստանցիա։ Ես նա աշխատանք եմ ուզում, ես մտածում աշխատանք գտնեմ իրոք։ Այդ աշխատանք կգտնես, նույնիսկ ես եմ մտածում բոնզերի, մուրացկաների։ Հարգելիներս, այստեղ պատասխանատվությունը, նայեք, մեկեք փաստենք, որ անգամ մանկատան աշխատակիցները փաստեցին, որ համայնքը ըստ էության անգործունակություն է դրսևորում, ասում են միչև
չբերեն համապատասխան որոշումը, մենք իրավունք չունենք տալու, այսինքն իրենք նախորդ հաղորդման ժամանակ էլ այդպես, ես հիշում եմ, բարակապակցություն նրան կարտահայտեցին եւ հետեւաբար հստակ է որ համայնքը այստեղ ոչինչ չի անում եւ ինչ է նշանակում մի քիչ դժվար է իրավիճակը, բա հենց պատկան մարմնի դրա համար են որ դժվար իրավիճակներ են լուծում տան, հեշտ մենք է կարանք անենք, դրա համար մենք տեսնում ենք հեշտ համայնքա պետ է Յուղապետեր, քաղաքապետեր, որոնք ըստ էության ցանկանում են ղեկավարել, որ ղեկավարելու ոչինչ չկա։ Քրիստինե, տեսեք, լավ է որ արդեն մենք իրար հետ ճանով ենք խոսում։ Դուք կոնկրետ ճանապարհ ունեք մինչև երեխային վերադարձնելը անցնելու։ Ու մենակ, որքան էլ որ ձեզ վիրավորեն, դուք իրավունք չունեք պատասխանելու։ Չնայած նրան, որ դիմացինն էլ իրավունք չունի ձեզ վիրավորելու, բայց այս դեպքում մեղավորի կարգավիճակում դուք եք, որովհետև կարգավիճակը ագրեսիայով դուք եք դրսևորում։ Եթե դուք ուզում եք իրականում, որ երեխան վերադառնա, դուք պարտավոր եք անելու այդ քայլերը։ Եթե ոչ, ապա ինչպես 5 տարի առաջ տիկին Զինայի մոտ եք լաց եղել, 5 տարի հետո էլ եք լաց լինելու ու արդեն անհասկանալի է ում մոտ։ Ձեզ իսրտե առողջություն եմ մաղթում եւ ուզում եմ, որ դուք կարողանաք ինքներդ ձեզ գտնել այս աշխարհում, որովհետեւ միշտ շատ հեշտ է ձեր նման մարդկանց մեղադրել, բայց հասկանալ ու օգնել այ դա իրականում բարդ է։ Առողջ ու երջանիկ եղեք։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք ցտեսություն։